Գյումրու Սուսերամ Արտի Մարզատ դպրոցը վերապացումից հետո 15 տարի է զբաղված տարածաշրջանում մարզաձևի զարգացմամբ ու մասսայականացմամբ։ Սուսերամ Արտը բավականին թանկ մարզաձև է և պահանջում է ֆինանսական լուրջ ներդրումներ։ Մարզադպրոցը վերջերս է զինվել անհրաժեշտ գույքով ու հանդերձանքով։ Մարզաձևը պահանջում է ոչ միայն ֆիզիկական լավ պատրաստվածություն, այլ կարևոր է, որ մարզիկներն ունենան ճկուն միտք։ Այս օրերին Գյումրեցի Սուսերամ Արտիկները պատրաստվում են Հայաստանի պատանիների առաջնությանը։ Ընդամենը դպրոցում առաջ մարզվում էին 151 երեխա 15 խմբերում, իսկ հիմա նախարարության քննարկումներից հետո այս սպորտաձևին տրվեց առավելություն, թվերը պակասեցրեց երեխաների, որովհետև անհատական մոտեցում է պետք է ստեղ։ Դպրոցն ունի 8 մարզիչ, նրանցից Միրան Ղազարյանը նաև մարզադպրոցի ուսումնասիրողն է։ Վերջինիս խոսքով Սուսերամ Արտն այնքան են զարգացած Հայաստանում, բայց իրենք ամեն ինչ անում են այն մասսայականացնելու համար։ Ինչ սպորտաձև է Գյումրիում էլ, այստեղ Գյումրից է Սուսերամ Արտը առաջ գնացել դեպի ամբողջ Հայաստանով, ինքը գեղեցիկ սպորտաձև է, բայց ոչ հայտնի մեր մոտ ցավոսելի։ Տնօրեն Գուարմեկ Դեսճանը նշում է, որ գրեթե զրոյից են սկսել և այսօր արդեն ունեն անհրաժեշտ պայմանները մարզումներն անցկացնելու և մրցումներին պատրաստվելու համար։ Երեխաների հաճախելիությունից դժգոհ չէ, դրան ապացուցում է նաև այն հանգամանքը, որ իրենք իրենց մարզումներն անցկացնում են Գյումրու թիվ 4 դպրոցում անմիջապես երեխաների աչքի առջև։ Այս սպորտաձևը նախ գույքի հետ կապված շատ պրոբլեմներ են ունեցել, հիմա նոր նախարարությունը մարդուղի ակները հատկացրել, զենքեր։ Պատասխանատուները մեծ սպասելիքներ ունեն իրենց սաներից և վստահ են, որ հաղթանակներն առջևում են։ Ասել է, թե ամենօրյա մարզումներն ու մրցումները նպաստելու են դրան և Գյումրեցի Սուսերամ Արտիկներին առաջիկայում տեսնելու ենք բարձր հորիզոնականներում։ Հենց այսօր ականատեսը կլինեք, որտեղ պատրաստվում են պատանիների առաջնությանը և հիմա ընտրովի մրցումներ պետք լինի։ Այս պահին պատրաստվում ենք Հայաստանի պատանիների առաջնությանը, կազմավորում ենք Գյումրու թիմը, որը մեկնելու է Երևան մրցումների, համատեղ պարապմունքներ ենք անցկացնում մյուս մարզադպրոցի հետ նաև, փորձել ենք կրկնել հաջորդ տարվա անցած տարվա հաջողությունը։ Հապետ Հարությունյան, Խան Հովանիսյան, այսօր։